Շնորհանդեսին մասնակցեցին ինտերնյու հասարակական կազմակերպության ներկայացուցիչ Մանանա Ասլամազյանը, Եվրասիա համագործակցություն հիմնադրամի ներկայացուցիչ Գևորգ Տեր-Գաբրիլյանը և Օրանջ Արմենիայի ներկայացուցիչը։ 10 ամիսների ընթացքում կատարված աշխատանքները ամփոփեցին Մարտունու, Արմավիրի և Գորիսի ինֆոտների ներկայացուցիչները։ Մեր հասարակությունում մանավանդ մարզերում շատ պրոբլեմներ կան, բայց մի կարևոր պրոբլեմ կա, որ միջազգային հանրությունը, բացի պետությունից, 20 տարի անկախությունից սկսած ինչ-որ միջոցներ է ներդնում, բայց շատ քիչ բան է փոխվում, գրեթե բան չի փոխվում։ Միևնույն ժամանակ կան հզոր ՀԿ-ներ, հասարակական կազմակերպություններ մարզերում, որոնք լիքը գործունեություն են անում, բայց էլի շատ քիչ բան է փոխվում։ Իրենք լավ են աշխատում, իսկ կյանքը չի փոխվում, ինչ պատճառով, չգիտենք։ Եվ ուրեմն այս ծրագրի գաղափարն էլ մի քիչ դրա հետ է կապված, ինչպես անել, որ ժողովուրդը ինքը կարողանա իր պրոբլեմների մասին հայտնել և էլ փոխնելու տեղ չլինի։ Ծրագրի իրականացման հաշվետու ժամանակաընթացքում բազմաթիվ նպատակային միջոցառումներ են իրականացվել, նշվել նշանավոր և հիշարժան տարեթվերը, մարդկանց օգնել են օգտվել ինտերնետից, որը ամենակարևորն է, միջին և ավագ սերնդի ներկայացուցիչներին հնարավորություն է տրվել տեղեկություններ ստանալ այլընտրանքային լրատվամիջոցներից։ Ինֆոտունը հնարավորություն ստեղծեց մարտնեցի շատ քաղաքացիներ իրանց դիրքորոշումը, մտածելակերպը կախված երկրում իրավիճակի հետ, կախված բնապահպանական խնդիրների հետ, կախված մշակութային արժեքների հետ, գրել դրանց մասին, բարձրաձայնել, որպեսզի հասանել դառնա մարդկանց նույն Երևանում մեծ լրատվամիջոցներին, որ Հայաստանը չի վերջանում Երևանում, այլ կան համայնքներ, որտեղ կան այդ նույն խնդիրները, միգուցե ավելի մեծ են։ Վերջին տարիներին եմ սկսել խորանալ համացանցի մեջ, իսկ արդեն քաղաքացիական լրագրության մեջ ես շատ բավականին վերջեր ես եմ միացել, մոտ 3-4 ամիս կլինի արդեն, և ես անդամակցում եմ ինֆոգյուղին։ Առաջ սոցիալական ցանցերը ես ուղղակի օգտագործում էի ընկերներիս հետ շփվելու, նկարներ ավելացնելու, գնահատելու նմանատիպ բաների համար, իսկ այժմ, երբ արդեն ես նման միջոցառումների եմ մասնակցում, ես կարողանում եմ արդեն ճիշտ կողմնորոշվել ու հասկանալ դրանց իսկական իմաստը, սոցիալական ցանցերը որպես մեդիագործիքներ նյութը միտքը տարածելու համար։ Քաղաքացիական լրագրության դասընթացներին մասնակցում եմ մեծ սիրով, որովհետև ինձ հետաքրքիր է համայնքի հետ կապված խնդիրներ լուսաբանելը, եթե կան խնդիրներ, պետք է անպայման լուծում գտնեն դրանք։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել, որ կա նման հնարավորություն երիտասարդներին ակտիվացնելու, այն էլ մարզերի երիտասարդներին, համայնքների։ Իհարկե մենք սովոր չենք, որ պետությունը, ասենք, ռեակցիա տա շատ ճիշտ ձևի ամեն քննադատությանը, որ հնչում է, բայց երբեմն իրադրություններ են լինում, երբ խուսափել անհնարին է, մարդիկ էլ են իմանում, հաճախ ռեակցիա չեն տալիս ցանկության բացակայությունից, շահուն են դրա համար, բայց երբեմն էլ գիտելիքի իմացության բացակայությունից, ուրեմն ու ժողովուրդն էլ իմանա, ասենք պարտադիր չի պետությունը ամեն հարց լուծի, եթե մի տեղ իմանում են, որ այստեղ ասենք ասֆալտ չկա, ով գիտի, գուցե տեղի մի քիչ թե շատ լավ հաստատված խանութի սեփականատեր ասի, ես քեզ կօգնեմ, պատկերացրա, այստեղ ասֆալտը կդնեմ, այսքան փոքրիկ տեղը, այս մասը, էդ էլ է հնարավորություն տալիս, դրա վրա է մոտավորապես ուղղված այս ծրագիրը, այսինքն առանձնապես մեծ պլան չկա, ինչքան շատ մարդ իմացավ, թե ինչպես կարելի է այս գործով զբաղվել, ինֆորմացիա փոխանակել, այնքան դրա անսպասելի հետևանքները գուցե ավելի մեծ լինեն։ Ինչպես նշվեց, առաջիկայում ինֆոտունը ևս կգործի, այդ առումով նախաձեռնություն է ցուցաբերում Եվրասիա համագործակցություն հիմնադրամը։ Եվրասիայից մոտ ժամանակ նորից ֆինանսավորում կստանա և կենտրոնը կշարունակվի, Օրանջից մեզ տրամադրելու են համակարգիչներ կենտրոնին, որ ավելի շատ մարդիկ միաժամանակ կարողանան օգտվել կենտրոնից ու ինքնուրույն գործելու անվճար բոլոր ցանկացողները ամբողջ համայնքից կարող են գալ օգտվել ինֆոտան մատուցած ծառայություններին, մասնակցել դասընթացներին, միջոցառումներին, քննարկումներին։ Վերջում Արմավիրի, Մարտունու և Գորիսի ինֆոտներին համապատասխան գրականություն և տեսանություն հանձնվեցին, իսկ ակտիվ քաղաքացիական լրագրողներն էլ խրախուսական պարգևներ ստացան։